150 մարդու հանգիստը վերածվել է իրական մղձավանջի։ Արգենտինայից Կաբո Վերդե ուղևորված Հոնդիու զբոսանավի վրա հանտավիրուս է բռնկվել։ Կրծողների կողմից տարածվող հազվագյուտ հիվանդություն, որը կարող է հանգեցնել մահվան։ Մայիսի 4-ին Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հայտնեց հանտավիրուսի 7 դեպքի մասին, երկուսը հաստատված, 5-ը կասկածելի։ Վարակվածներից 3-ն արդեն մահացել են։ Զբոսանավը, որի վրա տեղի ունեցել բռնկումն, ապրիլի 1-ին դուրս է եկել Արգենտինայի հարավային Ուշուայա քաղաքից, ուղևորվելով դեպի Կաբո Վերդե։ Նավի վրա կա մոտ 150 մարդ, այդ թվում անձնակազմի անդամներ։ Ուղևորներն այցելել են Անտարկտիդա և Հարավային Ատլանտյան կղզիներ, որոնք հայտնի են իրենց վայրի բնությամբ։ Ապրիլի 6-ին նավի ուղևորներից մեկի՝ Նիդեռլանդների քաղաքացու մոտ ի հայտ է եկել ջերմություն, գլխացավ, փորլուծություն։ Ապրիլի 11-ին նրա մոտ շնչառական անբավարարություն է առաջացել և նույն օրն էլ նա մահացել է։ Ապրիլի 24-ին նրա մարմինը նավից տեղափոխվել է Ատլանտյան օվկիանոսի Սուրբ Հեղինե կղզի։ Մահացածի կինը, որը նույնպես Նիդեռլանդների քաղաքացի է, ափ է իջել ամուսնու մարմինն ուղեկցելու համար։ Ապրիլի 25-ին նա նույնպես հիվանդացել է Հարավային Աֆրիկա թռիչքի ժամանակ, իսկ մեկ օր անց մահացել Յոհանեսբուրգի հիվանդանոցում։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հայտարարել է, որ չի բացառվում վարակի մարդուց մարդու փոխանցման դեպքը։ Մեզ հայտնի է, որ հիվանդներից մի քանիսը շատ սերտ շփում են ունեցել միմյանց հետ և անշուշտ մարդուց մարդու փոխանցումը չի կարելի բացառել, լրագրողներին ասել է կազմակերպության ներկայացուցիչ Մարիա Վան Կերհովեն։ Ocean Wide զբոսանավային ընկերությանը պատկանող նավը նավարկության է դուրս եկել մարտի 20-ին և շրջագայությունը պետք է ավարտեր մայիսի 4-ին։ Նավն այժմ խարիսխ է գցել Կաբո Վերդեի մայրաքաղաքի նավահանգստի մոտ, Աֆրիկայի արևմտյան ափից 620 կիլոմետր հեռու, սակայն երկիրը թույլ չի տալիս նավին ուղևորներին ափ իջեցնել։ Այժմ շքեղ զբոսանավը կուղևորվի Կանարյան կղզիներ։ Նման թույլտվություն է տվել Իսպանիան Առողջապահության համաշխարհային կազմակերպության և Եվրամիության խնդրանքի հիման վրա։ Իշխանությունները հայտարարել են նաև, որ նավի բժիշկը կտարհանվի, քանի որ գտնվում է շատ ծանր վիճակում։ Իսկ ի՞նչ է հանտավիրուսը։ Այն վիրուսի տեսակ է, որը մարդկանց փոխանցվում է հիմնականում կրծողների չորացած կղանքում հայտնաբերված մասնիկները շնչելով։ Որոշ շտամներ հարուցում են պոտենցիալ մահացու հիվանդություններ։ Զարա Սարգսյան, Նոնա Գևորգյան, ABC Media։